վերադառնաք։ Դուք Վլադիմիր Գասպարյանի սանիկնեք, թե ոչ, ես արդեն երրորդ անգամ եմ հարցնում քարը։ Ես նկատեցի, որ երրորդ անգամ եք հարցնում, բայց կարծում եմ հնարավորություն չունեցա պատասխանել, որովհետև դեռևս դիրքավորվում եմ։ Ես կուզենայի, որ ճիշտ ընկալվել այս հարցը պատասխանելիս, ես որևէ մեկի հետ իմ ազգակցական, արյունակցական, քաղոր սանիկական, ընկերական կապերից չեմ ամաչում, երբևէ թաքցնելու որևէ առիթ չեմ ունեցել և բարոյական էլ չեմ համարում նմանատիպ կապերը թաքցնել կամ որևէ կերպ խուսափել այդ կապերից։ Ես ինքս փոխադարձ հարգանքի հարաբերություններ ունեմ պարոն Գասպարյանի հետ, սակայն որևէ քաղոր սանիկական հարաբերություններ մենք չունենք։ Եթե ունենայի այդպիսի հարաբերություններ, մեծ սիրով կբարձրացանելի։ Փոխադարձ հարգանք ինչի նկատի ունենք։ Փոխադարձ հարգանքը կարծում եմ շատ պարզ հայերեն լեզվով արտահայտված հասկացությունը եւ կարծում եմ յուրաքանչյուրը ինքներդ կարող եք եւ ինչ շփում ունեք նրա հետ։ Ես աշխատել եմ ոստիկանությունում, աշխատել եմ քննչական կոմիտեում, աշխատել եմ դատախազության տարբեր մարմիններում եւ շփումը նաեւ այդ համատեքստում է տեղի ունեցել։ Դուք մտադիր եք զբաղեցնել այդ գերատեսչության ղեկավարի պաշտոնը։ Որ գերատեսչության։ Պետական կազմակերպության։ Ես շատ բարձր եմ գնահատում պարոն Սանասարյանի դերը հայ պետականաշինության գործում, շատ հարգում եմ պարոն Սանասարյանին եւ պարոն Սանասարյանը այս պահին շարունակում է մնալ պետական վերահսկողական ծառայության ղեկավար։ Ավարտեմ, հա՞։ Պետական վերահսկողական ծառայության ղեկավար եւ այս պահին, քանի որ նա այդ ծառայության ղեկավարն է, իսկ մենք աշխատակիցներս մեծ հույս ունենք, որ պարոն Սանասարյանը հետ կվերադառնա եւ կղեկավարի այս կառույցը, հետեւաբար ես այս համատեքստում ուղի բան չունեմ։ Համարում եք, որ գործը կարված է եղել Դավիթ Սանասարյանի նկատմամբ։ Քանի որ կա քրեական process, ես ինքս լինելով իրավաբան, միանշանակ ինձ ցույց չեմ տա քրեական process-ին որևէ գնահատական տալ, առավել եւս որ կա նախաքննական գաղտնիություն, ես ինքս ծանոթ չեմ գործի նյութերին, սակայն կուզենայի այս հարցին հետեւյալ պատասխանը եւս տալ։ Կար ժամանակ է, որ ճանաչում եմ Դավիթ Սանասարյանին եւ կարծում եմ, որ պարոն Սանասարյանը բացառիկ հայրենասիրական դրսեւորումներ ցուցաբերած եւ արդարության անաչառության տեսանկյունից բացառիկ որակներ ունեցող անձնավորություն։ Ժամանակավոր պաշտոնակատարը դուք եք, ժամանակավոր պաշտոնակատարը դուք եք, պարոն։ Դեռևս ոչ։ Դերևս ոչ, վարչապետը դերևս այդ ես իմ հասկանալով հնարավոր է դուք նշանակվեք, թե ոչ, չեմ բացառում։